Բարի երեկո, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է այն նախագահ Պարուհի Հայրիկյան, պարոն Հայրիկյան, շնորհակալություն, որ այսօր եկել եք մեզ մոտ ստուդիա. Ես ուզում եմ այսպիսի հարցից սկսել, այսօրվա քաղաքականությանը դուք բնականաբար հետևում եք, դուք ինչպես եք տեսնում ձեր տեղը այսօրվա քաղաքականության մեջ? Իրականում տեսնում եմ այնպես, ինչպես կամ, մարդկների չեմ խառնվել, վկայ եմ բոլորը վերջին տարիներին, բայց լուրջ հարցերով հետևողականորեն աշխատում եմ, աշխատում տարբեր մակարդակներով, ընդհանուր մինչև կինոսցենարիստի մասնագիտություն, ձեռք բերեցի կինոռեժիսորի մասնագիտություն։ Ո՞նք եք համարում լուրջ հարցեր։ Լուրջ հարցեր, դրանք Հայաստանում ժողովրդավարության հաստատումն է, Հայաստանը իսկապես անկախ դարձնելն է, Հայաստան ինքնաիշխանության դեմ ոտնձգությունների սահմանափակումը, Հայաստանը հայերի երկիր դարձնելը, որի կարևորագույն պայմաններից մեկն այն է, որ իսկապես երկիրը պատկանի ժողովրդին։ Օրինակ ժողովրդավարության այդ մոդելի մասին, որ այդքան խոսում եմ, որը իսկապես նորամուծություն է, դա ամենակարևոր հարցերից մեկն է, դա համադարման է, մեկ նախ պիտի, նույնիսկ եթե արդար ընտրություններ լինեն, համակարգը կատարյալ չէ։ Ընտրությունների համակարգը, խորհրդարանական, մեր պետական համակարգը, խորհրդարանական ընդհանրապես, եւ նախորդ սահմանադրական բարեփոխումների ընթացքում այդ իմաստով կատարվեց չարեփոխում, ժողովրդի մասնակցությունը կրճատվեց, նախկինում ընտրվում էին 4 տարով, հիմա ընտրվում են 5 տարով, այսինքն գնում են դեպի ամբողջատիրություն։ Շատ կարևոր է ազգային արժեքային համակարգին տիրապետելը եւ դրան վերադառնալը, մասնավորապես միասնական ուղղագրության հարցը, որը անառարկելի անբեկաների հարց է, բայց մարդիկ կան, որ իրենց ծուլությամբ, իրենց չիմացությամբ խոչընդոտում են։ Իհարկե Հայաստանի իրավական պետություն դառնալը, բայց դրանք հայտարարությունների բնույթի։ Բոլորն են ասում, չէ՞, ժողովրդական եւ այլն։ Ես ասում եմ կոնկրետ մոդել ներկայացնելով, վեց կուսակցությունները դա ընդունել են, օրերս ներկայացրին նաեւ ժառանգության ղեկավարին եւ զգացի, որ միանգամից ընկալվեց, այսինքն դա այնպիսի մի բան է, որ նախագահը ծանոթ է, ասում է պարզապես ուրիշ երկներում օգտագործված չէ, ազգային ժողովում լսումներ եղան, հիացան, բայց մոռացության մատնեցին, նույնիսկ այս սորերին, երբ քննարկում են դրականորեն գիրքը, չեն խոսում դրա մասին ընդհանրապես։ Այստեղ մի բան պիտի նշեմ, որպեսզի հասկանալի խոսքի ինչի մասին է, մեկ խոսքով, քաղաքակրթությունը վերջին հարյուրամյակում հսկալի առաջընթաց է կատարել բոլոր ուղղություններով ժողովրդավարության հարցում, մենք նույն համակարգից ենք օգտվում, որից օգտվել են 100 տարի առաջ, 200 տարի առաջ։ Այստեղ պարտադիր չէ անպայման առաջընթաց կազմակերպելը, բայց ակնհայտ է դառնում, որ այդտեղ փոփոխությունները պետք են, որպեսզի ճգնաժամ ապրող անփոխարինների, սակայն ճգնաժամ ապրող ժողովրդավարությունը, որպես համակարգ, դառնա այն, ինչին ինքը պետք է ծառայեր, քաղաքացիները հավատան իրենց ձայնի կարևորությանը, քաղաքական գործիչները հասկանան, որ իրենք կարևոր են քաղաքացիների համար, որովհետև իրենք ընդամենը միջնորդ են, եւ ոչ մի քաղաքացու ձայն ընտրությունների ընթացքում չխորի։ Ես այդ բոլորի պատասխանը գտել եմ եւ նախ ֆորմուլայով եմ գտել, բացի այդ գտել եմ, որ ամերիկյան մասնագետներն արդեն օգտագործում են, գտել եմ, թե ինչպես կարելի է չափել ժողովրդավարության մակարդակը, որպեսզի ամեն անազնիվ մարդ չասի, որ մենք էլ մեր ժողովրդավարությունն ունենք։ Հա, յուրահատկություններ, այսպես ասած, չէ՞։ Իրականում ժողովրդավարությունը հենվում է մարդկանց իրավահավասարության վրա, իրավահավասարությունը մաթեմատիկական տերմին է, մաթեմատիկայով զարգացնելով այդ իրավահավասարության գաղափարը դու հասնում ես մի կատարյալ երևույթ, եւ ընդ որում սա կիրառել է եւ համամասնական ընտրական համակարգի համար, եւ մաժորիտար, պայմանով, որ մաժորիտարը պետք է միամանդատ չլինի մեկ տարածքից, այսինքն տարածքները միացնում ես, երեք տարածք միացնում ես եւ ընտրում են երեքը, որպեսզի ոչ մի ընտրողի ձայն դուրս չմնա։ Ես Հայրիկյանին չեմ կարող այդ հարցը չտամ, դուք ասում եք Հայաստանը դառնա իրապես անկախ երկիր, հիմա ենթադրվում է, որ մենք իրապես անկախ երկիր չենք։ Մենք իրավաբանորեն իսկապես անկախ ենք, միշտ մենք ուրիշ հարց ենք ունեցել, ասել ենք, որ պետք է դե ֆակտո անկախ լինել, բայց այնպես ստացվեց, որ մենք, որը շատ կարևոր է, իրավաբանորեն անկախ ենք, դե յուրը անկախ պետություն ենք, ճանաչված ենք ՄԱԿ-ում, սակայն չնայած ճանաչելու ընթացքում այնպիսի խայտարակություն թույլ տվեցինք մեզ, որ միայն թուրքը կարող էր երազել, այն թուրքը, որ հայերի վախճանն է երազում, բայց ՄԱԿ-ում գրանցված ենք, միջազգային կազմակերպությունների անդամ ենք, ունենք դիվանագիտական հարաբերություններ, միջազգային իրավունքի ենթակա ենք, բայց փաստացիորեն մենք օրեցօր կործանում ենք մեր ոչ միայն ներուժը, մեր կարողությունը ազգային, այլ կործանում ենք նաև մեր լծակները դե ֆակտո երկրի տերը լինելու արդյունք։ Այսինքն մենք մեր անկախությունը զիջում ենք ռուսներին, թե ինչ-որ կոնկրետ մեկին չենք զիջում։ Բնականաբար նախև առաջ զիջում ենք նրանց, ովքեր հզոր գործակալական ցանցեր են Հայաստանում, դրանք
Ռուսաստանն է, դա է Ռուսաստանը, եւ մնում է Ռուսաստանը։ Դուք ասում եք մոդել, եւ ես տեղյակ եմ այդ մոդելին, մեր թերթում դրա մասին նույնիսկ գրել ենք, այսինքն հիմա չեք առաջարկում, վաղուց եք դա առաջարկել մի քանի տարի։ Ես գնալով կատարելագործում ճիշտ ասած, օրինակ նախկինում համարում եմ, որ հնարավոր չէ հասնել կատարյալ ներկայացուցչականության, ասենք խորհրդարանը որքան էլ ձգտես չի կարող լինել 100%-ով 100%-ով ներկայացնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ընտրություններին մասնակցել են։ Նախ դա գտա, հետո ասում է, որ սա հնարավոր չէ կիրառել ֆեդերալ պետությունների համար, դաշնային պետությունների համար, որտեղ դաշնային պետություններում որոշ կառույցներում ոչ թե քաղաքացիների իրավասարությունն է, այլ շտատերի բանը, այլ նահանգների կամ ինչպես ասում են այդ կառույցների։ Հիմա այդ բոլորը գտնվել են տիրոջ կամքով, ես չասեմ, որ շատ բան չի վերցնել, բայց ես ասեմ, որ ես նոր ոչինչ չեմ գտել։ Ես պարզապես համադրել եմ տնտեսական իրավունքից, բաժնետիրական ընկերությունների քաղաքացիական կարգը, քաղաքացիական իրավունքից, երաշխավորությունը վերահաստատելու իրավունքը եւ ընտրական իրավունքի հայտնի դրույթները։ Գիտեք, կարևորն այստեղ այն է, որ ամեն քաղաքացի կարող է ընտրությունների ժամանակ հետևել, տեսնել, թե ինչպես է իր ձայնը օգտագործվում։ Պարոն Հայկան, իդեալական մոդել ենթադրենք, թե ընդունեցինք, բայց մենք գիտենք, թե 95 թվականից ինչպես են Հայաստանում անցկացվել ընտրությունները, մտնում են։ Չէ, 95-ի չէ, կներեք, մենք գիտենք 90 թվականից։ Թող լինի 90 թվական, կարևոր չէ։ Հա, այսինքն համենայն դեպս 95 թվականից մտնում են, ջարդում են, փշրում են, չգիտեմ, լծվում են, եւ 91-ին աջակցել։ Բարավակարը մեծագույն հանցագործություն էր ընտրական համակարգի նկատմամբ։ Հիմա ինչպես անենք։ Իրեք ասեմ, որ որը միակ դեպքն է, որ դատարանով հաստատվել է։ Այսինքն ՀՀՇ-ի իշխանության տարիներին 96 թվականին վերջապես եղավ դատավարություն Բագրատյանի ջանքերով, եւ այդ դատավարությունը հաստատվեց, որ եղել է մեծ խախտում, որը օրվա սահմանադրության համաձայն ինչ դեմոկրատ է, հիմա ոչ մի բան, ոչ մի դատարանով չեք։ Ես շեշտեցի, բայց 5 տարի ուշացումով Բագրատյանի նախաձեռնությամբ այն ժամանակ սահմանադրությունը նորեն ընդունվեց, որ եղել է այնպեսի խախտում, որը տեխնատուներից մեկի ճանապարհին խոչընդոտ է դրել, որ նշանակում է ընտրությունը եղել է անօրինական։ 20 տարի ուրեմն նորմալ ընտրություններ չեն անցկացվել, հա։ Հիմա ինչ երաշխիք կա, որ ամենալավ մոդելի շնորհիվ մենք ունենանք նորմալ ընտրություններ։ Գիտեք, այսպես դուք խոսում եք երևույթների մասին, որոնք քրեորեն հետապնդել են։ Ես խոսում եմ համակարգի մասին։ Քրեորեն հետապնդելի առարկները քրեորեն պիտի հետապնդվեն, որպեսզի դրանք կանխվեն կամ նվազեն։ Չեն հետապնդում, ի՞նչ անենք։ Դե ուրեմն դուք ուրիշ արտություն եք տեղափոխում, մի սա չկապենք իմ առաջարկած մոդելի գաղափարի հետ, որովհետև ես ասացի, չէ՞, նույնիսկ եթե այսօր Հայաստանում մարդան ընտրություններ կայանան, ապա այս կառույցներով, որ մենք ունենք, եւ այս համակարգով մենք չենք ունենա կատարյալ ժողովրդավարություն, կունենանք տվյալ համակարգի համար արդար ընտրություններ։ Իսկ ես խոսում եմ, որ նախ համակարգը, ավելի ճիշտ համակարգն իր հերթին բարեփոխվի։ Հիմա համակարգը մի կոնֆորմելով ասեմ, որ ինչ պիտի անենք, այստեղ պիտի միասնական ուժերով պայքարենք, եւ այդ բոլորը իրենց ճակատում ամեն մեկ իր տեղում պիտի դրա համար պայքարի։ Ակնհայտ է, որ այսօր սահմանադրությունները խախտվում, որտեղ սահմանադրությունն արգելում է մարդկանց պարլամենտական գործունեությունից բացի այլ գործունեությամբ զբաղվել, բացի կրթականից, բայց տեսեք, որ համընդհանուր է դարձել։ Միջադեպ տեղի ունեցավ հանրապետական կուսակցության հետ, չգիտեմ, հակիրճ խնդրում եմ անդրադառնալ, ինչ որ ինձ անհայտ, ճիշտ ասած, հանրապետականներ պաշտպանում էին Աշոտ Նավասարյանին Զեզանից, ինչպես եղավ, ինչ շարունակություն ունեցավ եւ այլն։ Աշոտ Նավասարյանը իմ ընկերն է եղել, նրան ինձնից պաշտպանելու կարիք չկա, բայց ես թույլ չեմ ուզում տալ, որ որևէ մեկը Մովսես Գորգիսյանի առած գործերը վերագրի, նույնիսկ իմ ամենասիրելի ընկերոջը։ Աշոտ Նավասարդյանը իմ այն ընկերն է, ով ոչ միայն երկու անգամ ինձ հետ դատվել է, այլ երրորդ անգամ էլ դատվել է իմ գաղտնի ուղարկած փաստաթղթերը տպել տարածելու համար, ու ես հիմա դատախազությունները մեր հետ հարցը բարձրացրել, դատախազությունից ասացին, որ ժամկետը սպառման հարց կա, բայց ես այլ ձև եմ գտել, դա մարդկության դեմ գործված հանցագործությունը, որովհետև Աշոտին վերջին անգամ, որ դատել են, այդ դատավարության ընթացքում եւ քննության ընթացքում ոչ մի հակասովետական բառ չի եղել Աշոտի տարածած թղթում։ Իրանք չպիտի դատեին սովետի օրենքներով։ Նույնիսկ սովետի օրենքներով չի պիտի դատեին։ Հիմա դա այլ հարց է, ինչ վերաբերում է, որ որոշ մարդիկ փորձեցին մեջտեղ գալ, իբրև թե սահմաններ են պաշտպանել, ես գիտեմ, թե ով որտեղ ինչպես է սահման պաշտպանել, չգիտես ինչու երբեք մանրամասն չեն նկարագրում, թե որտեղ ով ինչպես է կռվել, բայց պորոտախոսում են, եւ ինչպես եղել եմ Լաչինի պարետը, Գորիսի պարետը պաշտոնապես 627 հոգի եղել է իմ ձեռքի տակ, եւ տեղում եմ տեսել, շփվել եմ բոլոր մակարդակի մարդկանց հետ, գիտեմ ով ինչպես է փախելով, ինչպես է եկել ասել ջերա, այստեղ մսաղաց է, չի կարելի ունենալ, բայց մարդիկ Աշոտ Նավասարդյանի անցյալը ուր անում են, ամբողջ անցյալը, այն անցյալը, որը պիտի պատկաներ այսօր բոլոր երեխաներին, ու պարտանային Աշոտի կերպարով
անկախ ամեն ինչից, անկախ նրանից, որ ինքը այլ կուսակցության անդամ է կամ ժամանակին ինձ լքել է, այսինքն ԱԵՄ-ից անցել է հանրապետական կուսակցություն է ստեղծել, նույնիսկ բայց այդ քայլերն արել ինձ հետ համաձայնեցնելով. Նրանք, որպեսզի իրենց անունը շեշտեն, Աշոտի անունը փորձեցին շահարկել, ստացան իրենց արժանի պատասխանը, որ Աշոտ Նավասարդյանի մեծությունը սահմաններում մի երկու կրակոց անելու մեջ չի արտահայտվում, այլ այն, որ ձեզ բոլորիդ համար նախապատրաստեց Հայաստանի անկախությունը։ Բանական, ընդհանրապես այդ պատմական, հա, արդեն դարձած իրադարձությունների ինչու եք նշ, այդ դատախալություն դիմեցիք Աշոտի հարցով կամ, չգիտեմ, Գերագույն խորհրդում ձեր ելույթը եւ այլն, դա այսօր շատ արդիական է ձեզ։ Իհարկե, որևէ կարգին քաղաքական գործիչ առանց պատմության չի կարող, մեր ողբերգությունը գիտեք որն է։ Կան բացառություններ, երբ ռուսական կրթություն ստացած հայ մարդիկ ինչ որ չափով ծանոթ են հայ գրականությանը, հայ ժողովրդի պատմությանը, բայց դու գիտեք, որ Հայաստանի Հանրապետության մի քանի ապուշներ, ասում են երրորդ հանրապետություն, տգետ են, ոչինչ թող ասեն, Հայաստանի Հանրապետության առաջին ղեկավարների հիմնական մասը ոչ միայն չէին կարդացել Դանիել Վարուժան, Օտյան, Մուրացան, Ռաֆի, չգիտեն դրանք ովքեր են, և կարևոր դիրքեր էին զբաղեցնում, սկսած հանձնաժողովների նախագահներից, վերջացրած վարչապետով, այլ նույնիսկ չգիտեին հայ ժողովրդի պատմության 18-20 թվականների դեպքերը։ Ես իմ ամբողջ գործունեության ընթացքում առաջնորդվել եմ պատմության դասերով, ինչու է հրատարակում 87 թվականին անկախություն թերթել։ Հիշում եմ, որ 1918 թվականին, երբ հայոց պարլամենտը պիտի անկախություն հռչակեր, վարանումի մեջ էր, վախենում էին բառից ու գաղափարից։ Ես իմ պարտքը համարեցի մինչև ազգային զարթոնքը նախ սովորեցնել, որ դուք, մենք ինքներս պիտի որոշենք ամեն ինչ, երկրորդ վարժեցնել անկախություն բառին։ Եվ պատկերացրեք, եթե այդ քայլը մենք առած չլինեինք, ես եւ ինձ մեր պայքարին հավատարիմ մնացած ընկերները, ցավոք սրտի դրանց մեջ չկային մեր հին ընկերներից շատերը, բայց կար Մովսես Գորգիսյան, Ռազմիկ Մարկոսյան, Սուսան Նավակյան, Մեխա Գաբրիլյան, այդ հինգը, ես տարի 20-ամյակն է, թերևս այդ իմաստով արժի դրա մասին խոսել։ Ուրեմն նրանք մտահոգված էին այն խնդրով, որ մեր սերունդը առաջիկա դժվարություններին հաղթահարի անցյալի փորձը յուրացրած, եւ եթե հետեւեք անցյալի բոլոր մեծ գործիչներին, նրանք առանց անցյալի ապրել չեն կարող։ Եվ դրա համար դուք վերհիշում եք այդ։ Ես վերհիշում եմ, փոխանցում եմ, բացի այդ, կա ճշմարտության հարցը։ Ես տեսնում եմ, որ Մովսես Գորգիսյանը այդ բացառիկ տաղանդը ոչ միայն այն պատճառով, որ ինքը ազգային հերոս էր, հերոս է հռչակված, իսկապես մեծություն է, եւ նրան ըստ արժանապատվին դեռևս չեն անդրադարձել։ Մովսես Գորգիսյանի արած գործերը արհամարվում են, ոտնահարվում և վերագրվում տարբեր մարդկանց։ Հիմա նաև այստեղ ճշմարտության հարց կա, որովհետև եթե դու ճշմարտության հետ չես, և եթե դու ճշմարտության համար չես պայքարում, նշանակում է քո սերունդը այդ ճշմարտությունից հեռանում է։ Իսկ ինչ է նշանակում հեռանալ ճշմարտությունից? Հեռանալ Աստծուց։ Առանց Աստծու մեր երկիրը ոչինչ չի լինում։ Մենք ունենք հերոստատողի հարց։ Այն ժամանակ, երբ որ մենք եթերում էինք, հա, այդ պաշտոնական եթերում, այսպես ասած, այն ժամանակ բարձր կապով էր, հիմա ինտերնետով։ Այսպիսի հարց է տալիս Արմենը։ Լևոնի նախագահության տարիներին դուք անընդհատ անհանգստանում էիք ԱԱԾ-ի, ռուսական ԿԳԲ-ի մաս կազմելու համար։ Ինչու չկա Քոչարյանի և Սերժիկի նախագահության տարիներին այդ նույն վտանգը անցել է։ Չէ, այդ վտանգը չի անցել, և երևի, քանի որ ես շատ հաճախ չեմ ասպարեզիշնում, երևի հարցը տվողը տեղյակ չէ, որ այդ հարցի մասին ես չեմ դադարել լռել, չեմ դադարել խոսել, չեմ լռել երբեք, և կարևորագույն պահանջներից մեկը մեր անկախության վերականգնման համարում էի գաղտնազերծման, այսինքն գաղտնի գործակալական ցանցի գաղտնազերծման գործը, և նույնիսկ համակարգ եմ մշակել, երբ ինձ ասացին, իբրև թե գործնական խոսակցություն էր, իբրև թե արդեն ուզում էին ինչ-որ բաներ գտնել, իսկ ինչպես պիտի անենք, ասում էին, մենք ունենք օրենք, որ օտարպետության համակարգում ներգրաված մարդիկ լրտեսներ են։ Հիմա այդ օրենքով նրանք, ովքեր որ խոստովանում են, որ իրենք լրտես են եղել, նրանք ազատվում են հետապնդումից, քրեական օրենսգրքում գրված է։ Մենք կանչում ենք հայտնի մի քանի մարդկանց, ասում ենք, պատմեք, թե ում հետ էիք աշխատում, ովքեր էին ձեզ հետ աշխատում, եթե շխտամացում եմ մինչև վերջ, եթե նույնիսկ արխիվային նյութերը մեր ձեռքի տակ չլինեն, որտեղ նրանք, ովքեր կստեն, նրանց այսօր գործող օրենքով դատ է հասնում։ Փաստորեն գաղտնի գործակալական ցանցի անցյալում գործած և այսօր օգտագործվող այդ ցանցի չբացահայտելը հակասում է Հայաստանի քրեական օրենսդրությանը։ Իմանալ, որ երկրում ընդներողություն կան նախկին գաղտնի գործակալներ ու նրանց չգաղտնազերծել, ոչ թե գնդակահարելու համար, այլ գաղտնազերծում ես տարբեր երկրների փորձառություններ կա, այդ օրինակով ասում ես, գիտես ինչ կա, դու պիտի մի քանի տարի չզբաղվես քաղաքական գործունեությամբ։
Իսկ գործակալներ ընդհանրապես գործակալական ցանց պահում է ցանկացած, չէ, դեմոկրատական երկիր։ Հիմա եթե այդ գործակալական ցանցը բացահայտվի, դա մեր անվտանգությանը չի խանգարի։ Այդ գործակալական ցանցը չի վերաբերում այսօրվա ազգային անվտանգության ծառայությանը։ Այդ գործը ի վերջո պիտի անի ազգային անվտանգության ծառայությունը, երբ ասում ենք գախնազերտել։ Այո, ազգային անվտանգության ծառայությունը պիտի անի դատախազության հետ։ Խոսքը չի վերաբերում նրան, թե մենք աշխարհի որ երկրում ինչ հետախույզներ ունենք։ Կամ Հայաստանում ինչ գործակալներ ունեն։ Հայաստանում։ Ասենք թե ենթադրենք ատոմակայանը, չէ՞։ Օտար օտար պետության գործակալների մասին ենք մենք խոսում։ Մենք չենք խոսում։ Ուզենք նրանք շարունակում են հիմա։ Շարունակում են, եւ մեր խնդիրն է հայկական պետության ազգային անվտանգության ծառայության խնդիրն է նաեւ դատախազության բացահայտել եւ վնասազերծել օտար պետության գործակալներին։ Պան Հայկյան, քաղբանտարկելներ հիմա կան Հայաստանում, թե չկան։ Նիկոլ Փաշինյանը ձեր կարծիքով ո՞վ է։ Իմ կարծիքով քաղբանտարկյալ է։ Իմ կարծիքով 100% եւ բազմիցս ես դրա մասին խոսել եմ։ Ժամանակին Ալիք Արզումանյան մյուսները ես դրա մասին խոսում էի եւ ոչ միայն խոսում, այլ Բողոքարտայում, ինչպես որ ոչ ավելի, քան ինչպես Սախարովներ Բողոքում ժամանակին, բայց այդ մակարդակով Բողոքներ արտահայտել եմ։ Այ ինչպես եք տեսնում այդ հարցի լուծումը, ինչ պիտի նախագահներում շնորհի կամ չգիտեմ ասի, որ նրանց պետք չէր դատապարտել, ինչպես։ Եկեք Եվրոպայում ընդունված ձևեր կան, երբեմն նույնիսկ մանավանդ երբ բռնապետական պետությունների կամ ոչ այնքան ազատ պետությունների հետ է գնում խոսակցությունը, ասում եմ, որևէ կերպ ազատելու ձև գտեք։ Այդպես էր նաև մեր ժամանակներում։ Ազգային միացյալ կուսակցությունը ամենից շատ է օգտվել այդ ներումներից։ Քաղաքականավորների ի վերջո 90% կարող եմ ասել, 80% հակված էր ու ներման դիմում գրում էր։ Դա չէր դատապարտելի ձեր տեսակետ։ Դատապարտելի էր։ Հայերի մեջ 1% քիչ էր, 50%-ը։ Բայց հայերի մեջ շատ էին ազատում, որովհետև հայերի դեպքում գործ ունեին ազգային միացյալ կուսակցության հետ, որը սովետական միության միակ գործող կազմակերպությունները։ Իրենք ուզում էին այդ մարդկանց բանցից ազատել, ներման դիմումով ինչ-որ կերպ բարոյալել նրանց ու թողնել դուրս, որպեսզի, որովհետև երբ բանտում նստած են ազգային միացյալ կուսակցության, թե կուստ 10 անդամներ, իսկ եղել է դեպք, երբ 20-ից ավելի է եղել, դա նշանակում է, այդ կուսակցությունը կա, ուրեմն քո երկրում կա անկախության համար պայքարող կուսակցություն։ Այդ բանը, երբ որպես այլախոհ ես գնում, ինչպես հաճախ ինձ բնութագրում են այլախոհ, բայց շատ բան են, որ մեր են սխեղջեր, ախր ձեր անկախության պայքարի առաջնորդը եղել է նաև այլախոհ, բայց ինքը ձեր ազատության, անկախության համար է զոհաբերությունը իր վրա վերցրել։ Չեմ ասում, թե պիտի չոր մոմ բառն ասեն ապրի, չէ՞, բայց պարզապես այլախոհ էր, ասենք, այդպիսի բաներ եմ երբեմն լսում, իսկ այդ ներման դիմում գրելու դեպքում մերոնց ազատ էին արձակում, որովհետև ուժ կար, որից իրենք ուզում էին ազատվել։ Հիմա այս հարցին, այ չէ, ես ուզում եմ ասեմ, դուք ճիշտ կհամարեք, որ հիմա Նիկոլ Փաշինյանը կամ որևէ մեկը ներման դիմում գրի, այդ դեպքում նա քաղաքական կարիերա չկարողանա։ Ես բարոյական իրավունք ունեմ ասելու, որ քաղաքական կալանավորը պիտի ներման դիմում չգրի։ Ինչու ես ունեմ այդ իրավունքը, որովհետև 4 անգամ դատվել եմ։ Ինչ ասես, առաջարկել են, չեմ գրել։ Ոչ էլ որևէ համաձայնության եմ եկել։ Դեղել է դեպք, երբ ինձ ասել են, մենք ուզում ենք պարզապես քեզ ազատ արձակել, մեզ հիմա բանավոր ասա, որ ազատ թողնենք, ոչինչ չես անելու, ասել եմ, համաձայն եմ, հակասովետական ոչինչ չեմ անի, բայց հենց դուրս եկա անկախություն անով թերթ եմ հրատարակելու եւ հենվելու եմ սովետական սահմանային SS դրույթների վրա, համաձայն եք, ասել են, չէ, ասել եմ, չէ, ինչի եք ազատելու, հետո ես նորից հետ գամ։ Ուրեմն քաղաքական կանանավորը չպետք է գրի, բայց մենք բոլորս պիտի պայքարենք, որպեսզի քաղաքական կանանավորները ազատ արձակվեն։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի օրոք, այն ոչ բարով ասեմ, իրավունք ունեմ դա ասելու, որտեւ դա չի նշանակում, մի քանորով կանանավորեցին, հիվանդացավ, սիրտը բան իր գլուխը կորցրեց, կարծեմ Վարդանյան էր ազգանունը, Արկադի Վարդանյան, հա, ես Ռոբերտ Քոչարյանին նույնիսկ ուլտիմատում եմ տվել, ասել եմ, եթե այդ մարդուն չարձակես, ես այլևս մարդ իրավունքների հանձնաժողովում անելիք չունեմ, ինչու ես դրան պահում, բա ինչ, նա եկել է, նա ինչ իրավունք ունի Հայաստանը խաղալիք չի, որ ամեն մարդ դրսից գա այստեղ փորձի բանան, ասում հիմա այդ մարդը քաղաքական պայքարի մեջ է մտել, եւ եթե մենք հայերին աշխարհի որևէ ծայրից սահմանապակում ենք Հայաստանի քաղաքական կյանքին մասնակցել, դա մի ուրիշ խախտում է։ Չէ, ինքը բավական երկար տևեց, ի վերջո ես համոզեցի, որ հիվանդության պատճառով գնա այդ քայլին։ Այսօր մենք պիտի կարողանանք մեր իշխանությունների վրա ճնշում գործադրել ամեն մեկս մեր ձևով, որպեսզի նրանք մի ձև գտնեն այդ մարդկանց ազատ արձակեն։ Ընտրությունների մասնակցելու եք, ընտրություններին ես մասնակցելու եմ, եթե դա լինի հասարակական պահանջ։ Ես արդի չեմ ասում ամբողջ ժողովուրդը, բայց ազգովի զարգացումը, դա մեկ-մեկ, օրինակ ես վերջերս երկիշներին նեղացրել եմ, երկիշներն էլ ասում են, իսկապես անարդարացի են նեղացրել, բայց երկիշներն ասում են, մեր ժողովուրդը երախտամոռ է, այդպես մի ասեք, ասեք մեր
ժողովրդի մեջ կան մարդիկ, որ եւ այլ, բայց ժողովուրդն այլ բան է, մի քանի մարդիկ այլ բան են։ Ուրեմն մեզ վերջերս շատ դիմեցին հատկապես ինձ, որ շատ բաների առաջա մարդիկը դու ես եղել մեր կյանքում, մեր ազգային կյանքում։ Ինչու ես ինչու անցած ընտրությունը ինչ մասնակցեցիր, ասացի, որովհետեւ ես տեսա ընտրություն չլինելու, չուզեցի ոչինչ փոխել, ոչ էլ ինձ հավատացողներին։ Եթե փողոցում երկու խուլիգան կռվում են, ոչ մի իրեն հարգող ծնող երեխան ինչի ուղարկի, ասի գնա դու հետները կռիվ դուր։ Եթե ընտրությունների ես պարտավոր եմ մասնակցել, բայց քանի ես տեսնում որ իշխանական լծակներ են շարքում, ֆինանսական նյութական միջոցներ են շարքում, բայց այնքան շատ դիմեցին ես վերջին շրջանում, գիտեք անպատկերացնելի, ասենք օրական 10 զանգից պակաս չեմ ստանում, բողոք, երբեմն նույնիսկ կոպիտ, թե համանկախությունը բերեցիք, համ էլ քաշվել եք մի կողմ, բայց ես չեմ քաղ, ես ձեր ազգային հերոսների նման ներողություն, մեր ազգային հերոսների նման արտասահման չեմ փախել, երբ ինձ բռնի են տարել, նորից չեմ մնացել այնտեղ, եթե մեկ էլ ես այստեղ եմ եւ պատրաստ եմ մասնակցել, եթե դուք ուզում եք։ Ժամանակին մենք մեր բոլոր ֆինանսական միջոցները հայթայթում ենք դրամավարի ճանապարհով, շատ արդյունավետ էր, գումար էր պետք այնին, 20 խումբ էին կազմակերպում, ուղարկում ենք տնետուն, և պատկերացրեք, մեծ գումարներ, շատ արագ հավաքվում էր, ընդհանրապես գրականություն էինք տալիս, ստացականներ անպայման, հեռախոսներ, որով կարող են զանգալ, այսինքն ունենք այդ փորձառությունը, Հայաստանում ուրիշ ոչ ոք դա չի կիրառել, ես ունեմ այնքան ընկերներ, որ կարող եմ ընտրություններին մեր մասնակցելու համար անհրաժեշտ նվազագույն 50 միլիոն դրամը կամ 150 000 դոլար, ես կարող եմ այդ գումարը ունենալ։ Բայց դա բավարար է, ընկերների դրակաշարքի, չգիտեմ, բաների մնացած բանը։ Մյուսների համար դա բավարար չի, բայց այմի ճանապարհն անցած կազմակերպության համար դա բավարար է, բայց ես մտածում եմ, որ այդ գումարը ինչպես պիտի ընկերներից գումար հավաքեմ, եթե ես գնում եմ ժողովրդին ծառայելու, մեր ժողովուրդը ժամանակին ինձ օգնել է, հիմա էլ մենք դիմում ենք մեր հայրենակիցներին, հենց օրինակ այսօր այստեղ գալուցս մի ժամ առաջ ինձ զանգահարեցին, որ կոնկրետ ուղին զանգահարեց, որ 100 000 եմ ուզում փոխանցել, ում պիտի տամ, այդ հայտարարության տեքստը երկրորդին ստացել էր, այսինքն եթե կհավաքվի այդ գումարը, մենք կմասնակցենք, բայց մենք շատ լավ հասկանում ենք, եւ այո, մեր հայտարարության մեջ դանշված է, որ ինքնուրույն այսպիսի ընտրությունների գնալը անիմաստ է, պատասխանը որն է, այս ընտրություններ կոչվող միջոցառումը պետք է դարձնել Հայաստանը բարեփոխելու մի հնարավորություն։ Եթե մենք համախմբենք բոլոր առողջ քաղաքական ուժերով, մոռանանք անցյալի շատ բաներ, այսինքն այնպիսի երևույթներ, որ հնարավոր է մոռանալ, օրինակ ինձ համար շատ դժվար է մոռանալ ՀՀՇ-ի մեզ պարտադրած սահմանադրությունը, որը փոխելու համար ես հսկայական ճիքեր գործադրեցի, դուք հիշում եք երևի 98 թվականին երկրորդ փուլում ես Դեմիրճյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ բանակցում էի, ունեմ առնվազն 100 000 ձայն, իմ ձայներով որոշում է, թե ձեզից ով նախագահ կդառնա, ով է համաձայն սահմանադրական բարեփոխումներ անցկացնել։ Դեմիրճյանը չպատասխանեց, իր մոտից ինչ-որ մեկը բաներ անում, թե 3 տարի առաջ ենք ընդունել, ինչ փոխել։ Ռոբերտը ավելի չեք ուներ, համաձայնեց, և ինձ առաջարկեցին կամ ազգային ժողովի նախագահ, կամ վարչապետ։ Ես երկուսից էլ հրաժարվել եմ, որովհետև սահմանադրության գործը շատ ավելի կարևոր գործ է, և մենք այնպիսի ահավոր սահմանադրություն ունենք, երևի հիշում եք, չէ՞, որ նախագահը կարող էր քրից զարթնել, պարլամենտը արձակել, արգելված էր երկխաղակացությունը, դա արդեն դավաճանական քայլ էր, ուրեմն դրա դեմ պետք էր պայքարել, հիմա էլ, քանի որ մենք ընտրությունների առաջ ենք, հիմա ո՞ւմ հետ, ապա ՀՀՇ-ի հետ չեք միանա, հանրապետականի հետ չեք միանա, ՀՀՇ-ի հետ կարող են, բոլորի հետ նրանք, ովքեր որ մենք ծրագիր ունենանք և այդ ծրագիրը շուտ համախմբած կլինենք, օրինակ ես որոշակի քայլ սկսել եմ, այդ ծրագիրը այս կատարյալ ժողովրդավարության մոդելի տարածումն է, բաժանել եմ որոշ կուսակցությունների, ՀՀՇ-ին դեռ ոչ, բայց ՀՀՇ-ականներից որոշ անհատների տվել եմ, կարծում եմ, որ իրենք կարծածած կլինեն, դա իսկապես շատ բան բարեփոխող համակարգ է, և նույնիսկ համակարգ ունեմ, թե ինչ պիտի արվի, առաջին անգամ ես եթերով կասեմ, թե ինչ պիտի արվի, համախմբում ենք բոլոր ուժերով, չեմ ասում իշխանությունների դեմ, համախմբում ենք որոշակի ծրագրերի շուրջ, պայմանավորվում ենք, որ այս ընտրությունը անցկացնում ենք նրա համար, որպեսզի մի կարգին ընտրական օրենսգիր ընդունենք կատարյալ ժողովրդավարության համակարգը, որը մեր այսօրվա սահմանադրության թերության պատճառով հնարավոր է ընդունել, դու գիտեք, չէ՞, մեր սահմանադրության մեջ այն ժամանակ ախր Ռոբերտ Քոչարյանի թիմը, Վազգեն Սարսյան և Կարեն Դեմիրճյան իրար հետ միացան, գիտեք նպատակը որն էր, Հայրիկյանը պարլամենտում չլինի մեկ, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովն էլ ուրիշ մարդ իրականացնի, ինչի համար, որպեսզի իրենց սև գործերն անի, և սև գործերից մեկն էր, ես ասում էի, մեր սահմանադրությանը պիտի ամրագրված լինի պարլամենտի ձևավորման կարգը, որպեսզի ամեն ընտրությունից առաջ դա շարքման առարկա չդառնա, իմանանք, սահմանադրության մեջ գրված է վերջ, հիմա քանի որ դա չամրագրվեց, բայց դա առիթ է մեզ տալիս, հնարավորություն է տալիս այսօր օրենքով փոփոխություն կատարել, ուրեմն պայմանավորվում ենք, ես, դուք, մյուսները միասին գնում ենք թիմ ենք կազմում, ոչ մի
կարիերիստական նպատակ չենք հետապնդում, ասում ենք վերցնում ենք պարլամենտը, նախագահականը երկրորդական է։ Մեր այսօրվա սահմանադրությամբ նախագահի համար պայքարող ուղղակի անգրագետ է կամ էլ ավազակ։ Ավազակ, որտեղ մտածում են նախագահ դառնամ, հետո վախեցնելով շանտաժով ինչ-որ բաներ անեմ, օրենքով նա չի կարող անել։ Պարլամենտական մեծամասնություն ենք ստանում, ընդամենը 51%, չեմ բացառում նույնիսկ հանրապետական կամ մյուս կուսակցությունները, չակերտավոր կուսակցությունները։ Եվ պայմանավորվածության համաձայն շատ արագ մշակում ենք, ընդունում ենք նախ կատարյալ ժողովրդավարության առաջարկած մոդելներից որևէ մեկը, հետո շատ արագ մշակում ենք կարգին ընտրական օրենսգիրք առանց այսօրվա ավազակության նախապատրաստությունների, կներեք ավազակություն բառի համար, նկատի ունեմ կեղծիքների, նույն բանն է։ Այո, հանցագործ։ Այո, ի վերջո քրեական հանցագործությունը։ Եվ ինքներս կամովին արձակում ենք այդ խորհրդարանը, արդեն կազմակերպում ենք կարգին ընտրություններ, զուգահեռ մի փոքր սահմանադրական բարեփոխումների փաթեթ պիտի դրվի, և ապրում ենք այլ Հայաստանում։ Եթե այս ծրագիրը կընդունեն, ապա ես ոչ մի հավակնություն չունեմ, նույնիսկ կարող եմ, չէ, ոչ ավելին, ոչ մի հավակնություն չունեմ, բոլորի հետ միասին գնալ և այլն և այլն։ Մարդ, որը 20 տարի եղել է ազգային ազնագրական պայքարի առաջնորդ, ասում է, ես հավակնություն չունեմ, հիմա մնում է, որ միսնեն էլ հավակնություն չունենան։ Ես ապացուցել եմ 96 թվականին, ես էի լինելու հիմնական թեկնածու, բայց տեսա, որ միսները չէ, ազգեն մանուկյան ընդունակ չի, ես իմը հանեցի, ասեն ես ցույց եմ տվել, որ հավակնությունը ինձ համար երկրորդական է, մենակ գործ առաջ գնա, հայրենիք դառնա ավելի լավը։ Շնորհակալություն, պարոն Հայրիկյան, հետաքրքիր զրույցի համար, հուսով ենք էլի կհանդիպենք այս եթերում։ Սիրով։ Սիրելի բարեկամներ, վաղը մենք բնականաբար նորից կհանդիպենք, տեսնում ենք։